պրոդյուսեր Արմեն Պետրոսյանը նույնին կմեջ չէ տևական ժամանակ է ինչ բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում։ Նա այնտեղ է բնակություն հաստատել իր ընտանիքի հետ։ Նրա ավագ դուստրը Էլինան առիթը բաց չի թողնում ամեն օր ցուցադրել իր շքեղ կյանքը։ Նա Instagram-ի իր էջում բավականին հաճախ տեղադրում է իր և ընկերոջ լուսանկարներն ու տեսանյութերը։ Վերջերս է ելակետ բլոգը անդրադարձել էր նաև նրանց անակնկալ նշանակությանը, որի ընթացքում Էլինայի սիրելի նրան անվանական երգեր նվիրել երգիչ Սարգիս Եղիազարյանի կատարմամբ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։